Աստղագուշակ հուլիսի 13 Խոյ, հակասական օր է, ցավոք ոչ դրական միտումների ազդեցությունը բավականին մեծ է և դրանից մեծապես կտուժեն նրանք, ովքեր նախապես ծավալուն ծրագրեր էին կազմել կամ սպասում էին, որ կկարողանան կարևոր նպատակներ իրագործել։ Հանդիպումները չեն արդարացնի սպասելիքները, հնարավոր են վեճեր հին ընկերոջ կամ սիրած անձնավորության հետ։ Մյուս կողմից էլ չի կարելի ասել, որ օրը անհուսալիորեն վատն է։ Շատ խոյերի համար այն կնշանավորվի հետաքրքիր գաղափարների ծնունդով, որոնք սկիզբ կդնեն հետագա դեպի լավը փոփոխությունների։ Կարելի է փոխել բնակարանը կամ զբաղվել դրա բարեկարգմամբ, անշարժ գույքի գնման հետ կապված իրավաբանական հարցերը լուծել։ Ցուլ, օրվա առաջին կեսը շատ արդյունավետ կլինի։ Դուք արագ կկարողանաք կարգավորել դժվարին ու խճճված գործերը։ Այդ ժամանակահատվածում կկարողանաք հեշտությամբ առավելության հասնել հակառակորդների նկատմամբ և ձեռք բերել նոր դաշնակիցներ։ Ձեր հաջողությունները աննկատ չեն մնա, կլսեք մեծ թվով հաճոյախոսություններ ձեր հասցեին։ Երեկոյան կենսական ներուժը փոքր-ինչ կթուլանա, նշանի շատ ներկայացուցիչներ հոգնածություն կզգան, բայց դա չի խանգարի պահպանել կենսուրախությունն ու լավատեսությունը։ Հնարավոր են նոր ծանոթություններ և ռոմանտիկ հարաբերությունների սկիզբ։ Երկվորյակ, բավականին բարդ օր է սպասվում։ Նույնիսկ նրանք, ովքեր ծրագրել էին զբաղվել միայն սովորական հասարակ գործերով, կարող են հանդիպել դժվարությունների կամ թույլ տալ մանր, սակայն ցավալի վրիպումներ։ Վեճերը հաճախակի կլինեն, որոնց համար առիթ կդառնան ձեր թեև ծիծաղելի, բայց ինչ որտեղ կպչուն և վիրավորական դիտողությունները։ Հնարավոր են ֆինանսական դժվարություններ։ Նշանի շատ ներկայացուցիչներ կհետաձգեն այն գնումները, որոնց մասին վաղուց են երազել։ Գործընկերների և բիզնես աշխարհի մարդկանց հետ հանդիպումները ցանկալի չեն։ Հնարավոր են տարաձայնություններ, որոնք երկար ժամանակով կփչացնեն հարաբերությունները։ Խեցգետին, օրը ամենից շատ հարմար է հանգստի համար։ Տանը կամ այն վայրերում, որոնք ծանոթ են ձեզ և հարմարավետ։ Մտերիմների հետ շատ հեշտ լեզու կգտնեք։ Նրանց հետ հաճույքով կզբաղվեք նույնիսկ ձեզ համար ոչ հետաքրքիր գործերով։ Այսօր ձեռնպահ մնացեք նոր ծանոթություններ հաստատելուց։ Ձեզ դժվար թե հաջողվի ճիշտ պատկերացում կազմել անծանոթ մարդու մասին։ Ռիսկ կա, որ կդառնաք սեփական երևակայությունների զոհը։ Հնարավոր են մանր կորուստներ։ Հատկապես պետք է ուշադիր լինել բանալիների հարցում։ Կորած իրերը այնուամենայնիվ արագ կգտնվեն, եթե չսկսեք նյարդայնանալ։ Կարելի է գնումներ կատարել։ Առաջին հերթին ձեռք բերեք այնպիսի իրեր, որոնք կապ ունեն ձեր նախասիրությունների հետ։ Առյուծ, կարիք չկա խուճապի մատնվելու։ Օրը թեև սովորական չէ, բայց և չի խոստանում անհուսալի լինել։ Ամեն ինչ չէ, որ անմիջապես հաջողվում է, բայց դա պատճառ չէ սկսածը մի կողմ նետելու։ Համառությունը և նպատակասլացությունը կօգնեն մինչև վերջ հասցնել ամենաանհույս թվացող գործերը։ Ընդ որում, մտերիմներն ու բարեկամները հաճույքով ձեռք կմեկնեն այսօր, եթե դիմեք նրանց օգնությանը։ Շրջագայությունների, այդ թվում և կարճաժամկետ, ավելի լավ է մեկնեք օրվա երկրորդ կեսին, քանի որ առավոտյան կարող են դժվարություններ ծագել։ Ընդհուպ վեճեր ուղևորության մյուս մասնակիցների հետ։ Սուր գործիքներով աշխատելիս պահպանեք մատները։ Փոքր, բայց տհաճ վերքեր ստանալու հավանականությունը մեծ է։ Կույս, գերակշռում է դրական միտումների ազդեցությունը և նույնիսկ եթե դժվարություններ էլ ծագեն, դրանք ձեզ համար կլինեն հեշտ հաղթահարելի։ Այսօր վստահ եք ձեր ուժերի վրա և լավատեսությամբ եք օժտված, ինչը փոխանցվում է նաև շրջապատի մարդկանց։ Պատահական չէ, որ նրանք ցանկանում են հնարավորինս մոտ գտնվել ձեզ և վարակվել այդ հաճելի վարակով։ Օրը նպաստավոր է ինչպես ընկերական, այնպես էլ ռոմանտիկ հարաբերությունների զարգացման համար։ Թե հատկապես ինչ ուղղությամբ դրանք կզարգանան, կախված է ձեր ցանկություններից։ Օրվա երկրորդ կեսին դուք ավելի երազկոտ կդառնաք, գործերը կմղվեն հետին պլան։ Օրվա այդ ժամանակահատվածում շատ կույսեր
ինչ որ հնար կգտնեն սիրելի անձնավորությանը հաճելի անակնկալ մատուցելու համար։ Կշերք, մի վախեցեք դժվարություններից, դուք դրանք հեշտությամբ կհաղթահարեք այսօր։ Հատկապես արդյունավետ կլինեն նոր, դեռևս չփորձարկված մեթոդները, այնպես որ մի վախեցեք շեղվել սովորական ուղուց։ Հնարավոր են նշանակալի դրամական մուտքեր և թանկարժեք նվերներ։ Օրը նպաստավոր է նաև արվեստի գործեր կամ ոսկերչական իրեր գնելու համար։ Օրվա երկրորդ կեսը դասավորվում է առաջին կեսից ավելի հաջող։ Կենսական ներուժը մեծ է, շատ կշերքներ կձգտեն մասնակցել էլիտար միջոցառումների, տեսակցել հին ընկերների հետ։ Կարիճ, այսօր հաջողությունները ուղիղ համեմատական են գործադրված ջանքերին, այնպես որ եթե ցանկանում եք ինչ-որ բանի հասնել, ստիպված կլինեք չարչարվել։ Օգնականների հարցում նույնպես օրը շռայլ չէ։ Նույնիսկ մտերիմները չեն շտապի աջակցել ձեզ, էլ ուր մնաց նոր ծանոթները։ Հնարավոր են տարաձայնություններ տարիքով ավագ հարազատների հետ, բայց դուք կաշխատեք բանը լուրջ կոնֆլիկտի չհասցնել և շատ ճիշտ կվարվեք։ Օրը հարմար է սպորտով զբաղվելու և ձեր առողջությանը ճիշտ ուշադրություն դարձնելու համար։ Եթե այսօր որոշեք դիետա պահել, ապա ձեզ համար դժվար չի լինի մինչև վերջ հետևել դրա կանոններին։ Աղեղնավոր, բավականին դժվար օր է սպասվում։ Նույնիսկ նրանք, ովքեր առանձնապես մեծ ծրագրեր չունեն, կհանդիպեն դժվարությունների և ստիպված կլինեն զբաղվել ոչ այն գործերով, ինչով կցանկանային զբաղվել։ Ընդ որում, ամեն ինչ ստիպված կլինեք անել միայնակ, որովհետև ձեզ կհիասթափեցնեն մարդիկ, որոնց օգնության վրա հույս էիք դրել։ Հնարավոր է հանդիպեք հեռավոր ազգականների, ովքեր ձեզ հետ կկիսվեն ոչ այնքան հաճելի նորություններով։ Պահպանեք ձեզ, վերքեր ստանալու հավանականությունը մեծ է, իսկ եթե հիվանդանաք, ապա դժվար թե կարողանաք արագ առողջանալ։ Մեծ է նաև սիրած մարդու հետ վիճելու հավանականությունը։ Վեճը կարող է սկսվել դատարկ բանից, բայց այն հետագայում լուրջ ընթացք կստանա, եթե դուք ժամանակին խելքի չգաք։ Այդ եղջյուր, շատ գործեր, որոնք ծրագրել էիք իրականացնել այսօր, հարկ կլինի հետաձգել։ Փոխարենը անակնկալ ձևով կհայտնվի մի հետաքրքիր գործ, որ երկար ժամանակով կզբաղեցնի ձեզ։ Օրը բարենպաստ է նոր ծանոթությունների և հարաբերություններ սկսելու համար։ Դրանք շատ արագ լուրջ բնույթ կստանան և բավարար դրական լիցքեր կհաղորդեն ձեզ։ Վստահեք ներքին ձայնին, նրա հուշումներն այսօր անսխալ են և ժամանակին։ Կարելի է խոշոր գնումներ կատարել, ինչպես նաև գումար ներդնել թե սեփական և թե բարեկամների բիզնեսում։ Օրը նպաստավոր է տրանսպորտային միջոց ձեռք բերելու համար։ Ջրհոս, շատերին օրը կթվա ձանձրալի, և դա պատահական չէ։ Դուք ցանկանում եք վառ տպավորություններ, անսովոր հանդիպումներ ունենալ, սակայն ոչ մեկը, ոչ էլ մյուսը չկա։ Նույնիսկ փորձերը կյանքի մեջ որևէ փոփոխություն մտցնելու անհաջողության են մատնվում։ Կարող են տարաձայնություններ ծագել մտերիմների հետ։ Ոչ միշտ կհաջողվի պաշտպանել սեփական տեսակետները և կառուցողական սկիզբ ունեցող բանավեճը անգամ կարող է ավարտվել փոխադարձ կշտամբանքներով և դիտողություններով։ Ավելի լավ է ձեռնպահ մնալ ինչպես իմիջի, այնպես էլ անծանոթ կոսմետիկ միջոցների փորձարկումներից։ Իսկ եթե այնուամենայնիվ ծրագրել եք այցելել գեղեցկության սրահ, ապա բավարարվեք սովորական պրոցեդուրաներով։ Ձկներ, օրը վառ և հիշարժան կլինի։ Առավոտը կուրախացնի ձեզ լավ նորություններով կամ թանկագին մարդու հետ հանդիպումով։ Օրվա այդ ժամանակահատվածը հարմար է նաև նոր ծանոթություններ հաստատելու համար։ Ծանոթությունները սակայն ավելի շատ ընկերական, քան ռոմանտիկ բնույթի կլինեն։ Կեսօրը նպաստավոր է մեծ կենտրոնացում պահանջող գործով զբաղվելու, օրինակ որևէ դժվար առարկա ուսումնասիրելու համար։ Օրվա երկրորդ կեսին հնարավոր են անսպասելի հաջողություն կամ հանգամանքների նպաստավոր դասավորում։ Բացառված չէ, որ ձեզ մատուցեն ռոմանտիկ բնույթի հաճելի անակնկալներ և նույնիսկ սիրո խոստովանություն անեն։
Բաժանորդագրվիր Արեգ TV YouTube-յան ալիքին եւ իմացիր ինչ են քեզ հուշում աստղերը։